Գևորգ Թոսնյան, Սիվիլնետ, նախ իմ գործընկերներից ներողություն եմ խնդրում, որ ժամանակը չարաշահում եմ, պարոն Փաշինյան, բայց դուք ընդհանուր դահլիճին հարց ուղեցիք, ով է բնակարան առել, ու ես էլ մեկն եմ, ով առել է այս տարվա փետրվարին, ու ես իմ օրինակով փորձեցի նոր համեմատություն անել, հետքը գրել է, որ պարոն Պապիկյանը բնակարանը առել է նախորդ տարվա հուլիսին $1019, ես թեև այս տարի եմ առել, բայց նույն կառուցապատողը այլ թաղամաս ունի Բագրևանդում, այդտեղ եմ ես առել, և ես նայեցի իրենց մոտ, նախորդ տարվա օգոստոսին իրենք քառակուսի մետրը վաճառում էին $1000, այսինքն Բագրևանդի և կենտրոնի տարբերությունը $19 է գալիս, բայց այստեղ մի ուրիշ ներփություն կա, որ հետքը հետևողական փորձել է պարզել, թե արդյոք բնակարանը նախապես ամրագրված է և կարող էր էժան գնով լիներ, օրինակ ես կարող էի անցած տարի ավելի էժան առնել իմ բնականը, քանց հիմա։ Եվ այս մասով կարծում եմ ճիշտ կլինի, որ Պաշտոնյանները ավելի թափանցիկ լինեն, որտեղ այդպես էլ հետքին չեն պարզաբանում, թե երբ է ամրագրվել բնակարանը և այլն։ Եվ բացի այդ, դուք այս հարցին պատասխանելիս խոսեցի ԳԿՄՏՀԱՐԿ-ի տեսանկյունից, բայց ԳԿՄՏՀԱՐԿ-ը գործում է մինչև 55 միլիոն դրամ բնակարանների ձեռքբերման դեպքում, պարոն Պապիկյանը ցավոք այս շարքում չի հայտնվի, որովհետև 69 միլիոն դրամով է ձեռքբերը ըստ հետքի հրապարակման։ Հիմա անցնեմ իմ բուն հարցին։ Լրատվամիջոցներում հրապարակումներ եղան, որի ձեր և Արցախի նախագահ Արայք Հարությունյանի միջև կան տարաձայնություններ տարբեր քաղաքական թեմաներով, այդ թվում Հայաստանի և Ռուսաստանի ներգրավվածության, ինչպես նաև ռուս քաղաքապահների վերաբերյալ։ Արցախի նախագահի մամուլի քարտուղարը, այսպես ասած, հաստատեց բանավեճի առկայությունը։ Ինձ հետաքրքրում է, թե ինչ բանավեճ կա, ինչ տարաձայնություններ կան։ Առաջին բնակարանի հետ կապված հարցի վերաբերյալ էլի ասում եմ, եկեք հայտարագիրը կհրապարակվի, եկամուտները կտեսնենք, ծախսերը կտեսնենք, գների մասին ես առաջարկություն արեցի, ասում եք 400 հազարա, դուք էլ միացեք պրոյեկտին, 400 հազարա, ես ինքը առելա 140 հազարով, դուք 300 հազարով առեք, շուկայք 400 հազարով վաճառեք, բոլորը կտեսնեն, որ դուք ճիշտ եք։ Այդքան գումար ցավոք չունենք։ Բանկի հետ խոսեք, այդ գործարքի համար չի տալիս։ ԵԿՄՏՀԱՐԿ-ը չի գործում փաստաթղթ։ Բանը այլ կազմակերպություն, ԵԿՄՏՀԱՐԿ-ը չի գործում։ Չէ, որովհետև մինչև 55 միլիոն։ Չէ, բայց եթե 300 հազարով առնեք, 400 հազարով վաճառեք, դուք $100,000 մաքուր շահույթ եք ունենում։ Մաքուր շահույթ։ Ես իմ չարուց ես գործարքը նորություն չի։ Ես երբ որ ընդհատակում էի, մի նախկին օլիգարխ եւ պատգամավոր կար, ասել էր, որ չգիտեմ, բանը այդ ոնց է անդիմադիրը, այսքան չգիտեմ ինչ գույք ունի եւ այլն եւ այլն, ես հրապարակային առաջարկություն ասել էր 200 հազարի բան ունի, գույք ունի ինքը եւ իր ընտանիքը, առաջարկություն էի արել, ասել էի հրապարակային ընդհատակից, ասել էի, որ բացի հայրական տնից, որը տենց թանկ չի, բայց հայրական տուն է, չենք կարող բան անել, մնացած ես իմ ընտանիքի անդամները, եղբայր եւ այլն, ինչ ունեն, ամբողջը, առանց ավտոներով եւ այլն, ինչ ունեն, թվերը չեմ հիշում, առաջարկել է, որ կարծեմ ասել է 150 հազար, թե 100 հազար, հենց իր ասած գնով, ասել է առ, ծախում ենք, այդքանով առ, ես հիմա ոչ թե բան եմ անում, ձեր ասածը սենց հակադարձում եմ, այլ ասում եմ մեկ էքսպերիմենտ անենք, տեսնենք տենց է, թե տենց չի։ Եվ դա կարծում եմ, լավ ներդրումը միշտ էլ ներդրող գտնում է։ Եթե դուք այդ $100,000 շահույթից կեսը տաք պոտենցիալ ներդրողին, ենթադրում եմ համաձայնվի, կամ լրիվ տվեք, հանուն սկզբունքի, հանուն լրագրողական ճշմարտության։ Արեք այդ բանը, գնացեք 300 հազարով ձեռք բերեք, 400 հազարով վաճառեք և այդ ամբողջ պրոցեսը լուսաբանեք, մենք եկ տեսնենք, որ ճիշտ եք ասում։ Արցախի նախագահի հետ մենք ամենօրյա շփումների մեջ ենք, ամենօրյա, նու գործնականում կարող է մի օր լինի, որ չխոսենք հեռախոսով, ընդ որում հիմնականում ես եմ նախաձեռնողը, ես զանգում եմ, ինչ կա, ինչ չկա,
խանութներում ինչ կա, այստեղ ինչ կա, այնտեղ ինչ կա, ընդհանուր իրավիճակը ոնց է։ Կան արդյոք ինչ որ հարցեր ռուս խաղապահների վերաբերյալ։ Ռուս խաղապահների, Հայաստանի ռուսաստանի ներգրավումների։ Այս է դեպքն, որ երաշխավորված ոչ մի, ոչ մի տարբերություն իհարկե կան տարբեր տեսակետներ, բանի բերումով, որ ինքը Լեռնային Ղարաբաղի նախագահն է, ես էլ Հայաստանի վարչապետն եմ։ Ես ասեմ, իսկ ի՞նչն է այդտեղ վախենալու։ Կա բանավեճ, կա խոսակցություն, կա քննարկում։ Եվ ես հարգում եմ Լեռնային Ղարաբաղի նախագահի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի եւ կառավարության բոլոր քաղաքացիական հասարակության փորձ, բոլորի կարծիքը եւ ինձ իրավունք են վերապահում նաև դիտարկումներ անել է կարծիքների վերաբերյալ։ Այսինքն մի հարց, որը կա արդյոք քննարկում բանավեճ, այո կա, այդ բանավեճը ազդում է արդյոք մեր անձնական և աշխատանքային հարաբերությունների վրա, եթե ազդում է միայն դրական, որովհետև անկեղծության, բացության, փոխադարձ հարգանքի մթնոլորտը ամենակարևոր բանն է։ Շնորհակալություն։ Նվարդ Մելիք